բնում, քանի որ Աստծո խոսքով եւ աղոթքով ամեն բան մաքրվում է։ Եվ Սուրբ Հոգին հայտնապես ասում է. Սա գրված է եղել մոտ 2000 տարի առաջ։ Հայտնապես նշանակում է առանց կասկածի, որ ոչ ոք չկասկածի այս խոսքերի վրա։ Հայտնապես Տիրոջ Հոգին ասում է, որ վերջին ժամանակների նշանները այդպիսին պիտի լինի, ինչպիսին որ կարծացինք։ 2000 տարի անցավ այս խոսքերից հետո, և Տերը այնպես կամեցավ, որպեսզի մենք լինենք այս վերջի ժամանակների վկաները։ Մեզանից ավելի ընտիրներ, օրհնյալներ, արդարներ, սրբեր լսեցին, կարդացին, կարոզեցին այս խոսքերը, բայց մենք չգիտենք Աստծո գործերը, բայց ահա վերջի ժամանակների վկաները մենք ենք։ Ուրեմն առավել եւս մենք պետք է ավելի զգուշությամբ, աղոթքով կարդանք այս խոսքերը, որովհետև սա վերաբերվում է վերջի ժամանակներում այս աշխարհի վրա ապրողներին, որպեսզի մենք զգուշանանք, մենք իմանանք, թե Թշնամին ինչ հարցակողական զենքեր ունի, ինչ հնարքներ է բանեցնում, որպեսզի Տիրոջ ծառաներին և եկեղեցու զավակներին հավատքից հեռացնի։ Դրա համար մեկ-մեկ քննենք, թե այս խոսքի մեջ ինչ է Տերը մեզ ասում Սուրբ Հոգով։ Ոմանք պետք է հեռանան հավատից և իրենց ուշադրությունը պիտի դարձնեն մոլորեցնող ոգիների և դևերի վարդապետությունների վրա, տարված սրտախոսների կեղծավորությամբ, որոնց խշմտանքը խանձված է։ Այսինքն, այս ժամանակների մեջ պետք է լինեն ոմանք, որոնք պետք է հեռանան հավատից, նշանակում է նրանք հավատքի հետ կապ են ունեցել մինչ հեռանալը։ Թե չէ, եթե մարդը հավատքի մեջ չի եղել, ինքը հավատքից չի կարող հեռանալ, ինքը ուրեմն անհավատության կամ հեծանության մեջ է։ Բայց ահա այս մարդիկ ասում է, պետք է հեռանան հավատից։ Ինչ հավատից պիտի հեռանան։ Միակ ճշմարիտ հավատից, որ Աստված իր առաքյալների միջոցով, իր արդարների սրբերի միջոցով հաստատեց ազգերի և ժողովուրդների մեջ, որպեսի ընդհանա Տիրոջ ժողովուրդը այդ ճանապարով, այդ հավատքի վարդապետությամբ, որ Տիրոջ վարդապետությունն է։ Ինչ որ Տերը վարդապետեց, խոսեց, առաքյալները հաստատեցին, սրբերը պահեցին, արդարները այդ ճանապարով քայլեցին և Տիրոջ անունը փառավորեցին։ Եվ այդ վարդապետության առաջի սերմերը ազգովի մենք ընդունեցինք մեր մեջ, և այդ վարդապետությունով ազգը ապրեց։ Ոմանք կարող ասեն, այս մերուժան եղբարել անդրադ ազգից է խոսում։ Այո, պիտի խոսեմ մեր ազգից, պետք է շատ խոսեն, որովհետև մենք նայում ենք հիմիկվա ժամանակներին, բայց արմատներին ավաղ քիչ ենք նայում։ Ինչպես որ պտուղը ծառից է ճանաչվում, այդպես էլ ազգը արմատներից։ Եվ ասեմ, որ ինչպես Հովսեփը Եգիպտոսում մեծամեծ գործեր արեց, Փարավոնին և քուրմերին զարմացրեց, և այնպիսի զորությամբ շնորով գործեց, որ Փարավոնը իրեն հավասար արեց բացի գահից։ Սա Եգիպտոսի պատմության մեջ չլսված բան է եղել, որպեսի մարդը, այն էլ օտարազգի ստրուկ, և իրեն գիտեն, որ նա ստրուկ է եղել, և իրենց համարած պիղծ ազգից է եղել, բայց հանկարծ Տիրոջ շնորհ այնքան զորությամբ է գործել այս մեկի մեջ, որ Փարավոնը իրեն հավասար է արել, և իր Փարավոնի թագավորական կնիքն է, մատանին է տվել, որպեսի ինչի վրա որ կնիքը դնի, որպես թե Փարավոնն է դրել։ Ահա Աստված այսպես մեծացրեց այս մեկին, և Տերը այդ մեկի միջոցով Աբրահամի սերունդը, որ 72 հոգի մտան Եգիպտոս,
430 տարի հետո այնքան բազմացան, որ այլևս եգիպտացիները չէին կարողանում տանել Տիրոջ ժողովրդի ներկայություն իրենց մեջ, որտեղ տեսան, որ նրանք խիստ զորավոր, խիստ հարուստ և ընտիր ազգ են, և վախենալով սկսեցին հալածել նրանց, և Մովսեսի միջոցով Տերը հանեց ժողովրդին, 72 մտան և 1 միլիոնից ավել մարդիկ դուրս եկան։ Ահա Տերը այսպիսի գործեր արեց մեկ մարդու միջոցով, Հովսեփի։ Բայց ասում է, եկավ ժամանակ, որ Հովսեփին այլևս չէին ճանաչում, և եկավ մի սերունդ, որ այլևս չէին հիշում Հովսեփի արած գործեր, և սկսեցին հալածել Հովսեփի ժողովրդին, հրեաներին։ Ինչու սա ասացի, որովհետև աշխարհի մեջ քրիստոնեական օրրանի այդ դարերում, երբ որ Քրիստոս պետք է ընտրեր իր ազգը, 300 տարի պահանջվեց Տիրոջից, որպեսզի ինքը իր անունը դնի մի հավատարի ազգի վրա։ Տեսեք, 300 տարի ոչ մի ազգ չհամարձակվեց իր վրա վերցնել Քրիստոսի անունը և կոչվել քրիստոնյա։ Իկոնիայում, երբ որ առաջի անգամ լսեցին Տիրոջ խոսք, այն ժամանակ անհատները կոչվեցին քրիստոնյաներ, կամ խմբերը, կամ փոքրիկ եկեղեցիները, բայց որպեսի ազգը կոչվել քրիստոնյա, այդպես երբեք չեղավ 3 դար։ 3 դար Աստված ընտրում էր, պատրաստում էր և հաստատում էր մի ազգ, որը պետք է առաջինը կրեր Քրիստոս որդու մեծ անունը, որի անունից ավելի վեր մարդկանց մեջ և երկնքի մեջ դեռևս չկա այդպիսի մի անուն, որ ավելի մեծ լինի, քան ստե Քրիստոսի անունը։ Եվ ահա 300 տարի հետո, Քրիստոսի ծնունդից հետո, ճիշտ 301 թվականին հայորդինները, հայկի որդիները կոչվեցին քրիստոնյաներ։ Եվ սա զարմանալի է մեր աշկերին, որովհետև այս ազգը ավելի փոքր էր, քան ստի մնացած մերձակա ազգերը։ Մենք հարևաններն ենք եղել Պարսկաստանի, որ ավելի զորավոր էր և երբեմն իշխում էր մեր վրա։ Մենք հարևաններն ենք Հռոմի, հռոմեական կայսրության, պարթևների, բաբելացիների, մարերի և այլ ազգերի, որոնք այդ ժամանակ աշխարհի մեջ շատ զորավոր էին, աշխարհասասան ազգեր էին, աշխարհակալ կայսրություններ էին, բայց Աստված նրանցից ոչ մեկին չընտրեց, որտև նրան մարդկային ուժ, մարդկային զորություն, իմաստություն պետք չէր։ Ինչպես Գեդևոնի բանակը 300 հոգով հաղթեց, այդպես էլ Աստված այս ժողովուրդը, որը ավելի փոքրաթիվ էր, քան այդ վերը նշված ազգերը, այս ժողովրդին ինքը հավատարիմ գտավ և իր անունը այդ ժողովրդի վրա դրեց։ Հիմա կասեք, բա ինչ կապ ուներ այս ասացը կարդացած նյութի հետ։ Շատ ուղիղ կապ կա։ Հիմա նայիր քո շուրջը և այդ հայ քրիստոնյա կոչվող ազգը, և գիտեք, մերձակա ազգերը մեզ չէին ասում հայ, հայ ազգ, ասում են հայի քրիստոնյա։ Եվ ահա այդ ազգի մնացորդը հիմա շուրջդ նայի, և կարող ես աներկյուղ անարգել ասես, որ հայերը քրիստոնյա են, եթե ասես էլ քեզ խապած կլնես, որովհետև բոլորովին այս ազգը քրիստոնյայի նման չի ապրում։ Քրիստոնյա ազգի ամենամեծ նշանը կիրակի օրն է։ Դուրս արի Հայաստանով մեկ և կիրակի շրջիր, կտեսնես, որ 99% եկեղեցուց դուրս է։ 1% ազգի, եթե եկեղեցուց ներս է, ապա համարիր, որ լահաջողակ օր է։ Երբեմն այդքան էլ չի լինում, միայն այդպես խիստ տոնական օրերին, որ արթնանում է նրանց քրիստոնեական քնած հոգին, իրենք էլ ասում, մենք էլ ենք հայ, գնանք Սուրբ Ծնունդին կամ գնանք Զատիկին, իսկ մնացած օրերին իրենք մոռանում են, որ քրիստոնյա են։ Ահա այսպիսի բան է պատահել, և սա հաստատում է Տիրոջ խոսքը, որ ասում է, ոմանք հավատից պիտի հեռանան և ուշադրություն պիտի դարձնեն մոլար ոգիների, դևերի, վարդապետություններին։
Նրանք, որոնք հեռացնում են Քրիստոսից, դրանք մոլորեսնող դիվական վարդապետություններ են։ Դրանք կարող են լինել կոմունիստական գաղափարախոսություն, դեմոկրատական, հումանիստական, ինչ որ զզվելի գաղափարներ, որ հիմա աշխարհի մեջ կա։ Ես ասեցի, որ վերջերս այդպես հատուկ հանձնախումբ է եղել, եկել, որ պետք է սկսեն մեր ազգի մեջ մի նոր շարժում, որ երեխաները իրավունք ունենան իրենց ծնողներին դատի տալու, եթե ծնողները իրենց երեխաների հետ այսպես հայրաբար ապտակեն, կամ չգիտեմ, խրատեն։ Ահա այդ եվրոպական, այսպես ասած, հումանիստական փուչ, պիղծ, դիվական գաղափարներ ուզում են բերել նաև Հայաստան, այս նախնյաց երկիրը, թողերը նզովի այդ զորությունները, որպեսզի այստեղ ոչ մի արմատ չգտնեն, որպեսզի այդ զորությունները խայտառակ լինեն, որպեսզի այստեղ հայ երևորդի հարաբերությունները լինեն քրիստոնավայել, տիրոջ վարդապետությամբ հաստատված, ոչ թե դևերի վարդապետությամբ հաստատված։ Այս բանի համար աղոթ կարեք, որովհետև ինչպես Աստված ուզեցավ իր կնիքը դնել մեր վրա, այդպես էլ Սատանան ուզում է իր պղծության կնիքը դնել մեր ազգի վրա, որպեսի ցույց տա ասի, «Ես չի Քրիստոսի ընտրած ազգը, իր անունը դրեց»։ Տեսեք, ինչ խրտվիլակ ողորմելի վիճակում է։ Էջ էլ քրիստոնյա չեն, ուրեմն Քրիստոսը ճշմարիտ Աստված չէ, որ չկարողացավ իր ժողովրդին պահել։ Ուրեմն շատ զգույշ լինենք, և քանի որ մենք Քրիստոսի անուն ենք կրում, ապա այդ անվանը վայել կյանքով ապրենք։ Եվ երբ որ ես այդ Եհովականների, Եհովաջիների ավելի, այսպես ասած, հետ խոսում էի, մի օր այդպես այն ժամանակ, որ ես դարձի եկել, ասում էի, «Պա, մեր սուրբ պապերը, մեր սուրբ նախնիները, Նարեկացին, Լուսավորիչը, Մեսրոպ Մաշտոցը, բա դրանք չէ որ ուրիշ վարդապետությամբ են ազգը ապրեցրել, և իրենք սուրբ են եղել նրանով, որ այդ վարդապետությամբ են իրենք ապրել»։ Եվ այս մարդիկ առանց խղճի խայթի, առանց մտածելու ասում է, նրանք մոլորված են եղել։ Այ ասում է, հիմա այդ Ռասելը, ինչ որ մի հատ դիվահարի մեկը, ասում է, որ այն նա ճիշտ վարդապետություն է գտել, և դրանով պետք է ապրենք, իսկ մեր հայրերը, նրանք սուրբ չեն եղել, նրանք մոլորված են եղել։ Տեսեք, ինչպիսի ժամանակներում ենք ապրում, հայորդին ասում է, որ սուրբ հայրերը մոլորված են եղել, և ինչ որ մի կնամոլ դիվահարի մեկը ճիշտ վարդապետություն է գտել, և պետք է այդ վարդապետությամբ քայլել։ Էլ ինչպես հայտնի լինի, որ վերջի ժամանակներն են։ Էլ ինչպես Տերը ասի, որ Սուրբ Հոգին հայտնապես է ասում, որ վերջի ժամանակներում մարդիկ պետք է հավատից հեռանա, և մոլար դիվական վարդապետությունների պիտի հարեն։ Էլ ինչպես Տերը ասի, որպեսզի մենք հասկանանք, որ վերջին ժամանակներն են։ Եվ դժբախտաբար այդ մոլար դիվական վարդապետության հետևողները հենց մեր կարող են մեր ընտանիքի միջից լինեն։ Ես լսել եմ ընտանիքներ կան, որոնք բաժանված են, մեկը եկեղեցի է գնում առաքելական, մեկը Եհովական այդ իբրև թե ուսմունքներին է գնում, որոնց մասին Պողոս Առաքել ասում է, պիտի ուսանեն, բայց ճշմարտությանը չհասնեն, որովհետև սրտության ուսմունքներ են դրանք։ Ուրեմն այս խոսքը հենց մեր ազգի վրա հաստատվեց, որ հավատից պիտի հեռանան, և դիվական զորությունների պիտի հարեն, որոնց խշմտանքը խանձված է։ Այսինքն այս մարդը առանց խշմտանքի ասում է, «Մեսրոպ Մաշտոցը, Գրիգոր Լուսավորիչը, Սահակ Պարթևը և մնացած սրբերը, դրանք մոլորված են»։ Էլ մարդու խիղճը էլ ո՞նց խանձվի, էլ ո՞նց մեռնի մարդու խիղճը, որ ինքը հանգիստ կարողանա ասել, որ նրանք մոլորված են։ Ուրեմն զգուշանանք, և Տերը այս նշանների միջոցով մեզ հայտնապես ասում էր, որ վերջի ժամանակները, և դու պիտի շրջապատված լինես հենց այդպիսի մարդկանցով, որոնց մեջ դիվական վարդապետական գաղափարներ են հոսում և ապրում։ Ուրեմն մեզ Տերը ավելի սթափեցնի այս վերջի ժամանակների մեջ։
Եվ ասում է, որոնք պետք է արգելեն ամուսնանալ, հևերու պահել այն կիրակուններից, որ Աստված ստեղծեց։ Շատ կարևոր այդպես հանգուցակետերը է խփում այդ դիվական վարդապետությունը, ամուսնությունը և կիրակուրները։ Հիմա կասեմ դե դրանք ինչ կարևոր են, որ եթե կարևոր չլներ, մենք 7 եկեղեցու 7 խորհուրդներից մեկը չէինք ունենա որպես պսակադրություն, այսինքն ամուսնությունը։ Այնքան կարևոր է ամուսնությունը, որ 7 խորհուրդների ապաշխարության մկրտության հետ միասին նաև ամուսնությունն է։ Հիմա ինձանից սկսած ոմանք ասեն, այդ որ կրոնն է, որ արգելում է ամուսնությունից։ Հայտնապես ոչ մի կրոն էլ չի արգելում։ Նույնիսկ Եհովայի վկաներ ասում են, որ այո, ամուսնացեք, բայց լավ կլինի երեխա չունենաք, որպեսզի ձեզ չխանգարի ձեր քարոզությունների համար, այսինքն զբաղվեք շնությամբ, ձեր մարմնի կրքերը բավարարելով, բայց երեխա մի ունեցեք։ Ահա տեսակ դիվական վարդապետությունների հենց սերմերից մեկի արդյունքը սա է։ Ինչու, որովհետև ասում է, ձեզ կխանգարեն, որպեսի լինեք տիրոջ ճշմարիտ վկաները։ Ուրեմն, որն է այդ կրոնը, կամ որն է այդ վարդապետությունը, որ պետք է ամուսնությունից արգելի։ Ես քննել եմ կրոնական այդ բոլոր ուղղությունները, մենակ մեկը գիտեմ, որը ավելի հին է, քանի քրիստոնեությունը, դա ինդուիզմն է, այսինքն ընդկական կրոնը, այնտեղ ասում է, որ պետք չի ամուսնանալ։ Բայց քանի որ սա քրիստոնեությանը վերաբերվում, նշանակում մենք ուրիշ տեսանկյունից պիտի նայենք։ Ես 20 տարի ազ գիրկը կարդում եմ, և այն օրը պիկարության ժամանակ Տերը բացեց իմ միտքը, և կուզենայի կիսվել ձեզ հետ։ Ոչ թե նրանք պետք է ֆիզիկական ամուսնությունը արգելեն, այլ ամուսնության խորհուրդը պիտի արգելեն։ Այսինքն ամուսնական երկնային օշնանքը պետք է արգելեն, որպեսի իջնի ամուսնացողների վրա։ Ահա այսպիսի ժամանակներ են, և ոչ մի վարդապետություն, բացի առաքելական եկեղեցու վարդապետությունից, կանոններից և խորհուրդներից, մնացած ոչ մեկը այդպիսի բան չունի, որ ամուսնությունը պետք է երկնային կնիք ունենա։ Դրա համար մեր ժամանակներում, որ ժողովուրդը գնում է ամուսնական առագաստ, նախ մտնում է եկեղեցի, լավ է, թող Աստված այդ զույգերին օրհնի, այնտեղ թագ և պսակ են դնում, չէ, այդ ամուսնացողների գլխին, այդպես թագ են դնում, այդ ի՞նչ թագ է, իրանք երբանից թագավոր և թագուհի դարան։ Սա ըստ մեր եկեղեցական կանոնների, սա նշանակում այս մարդիկ ողջախոհությամբ հաղթեցին իրենց կրքերը, այսինքն նրանք անարատ մոտեցան ամուսնությանը։ Դրա համար նրանց գլխին թագ են դնում, որ իրանք հաղթող որպես եկան, և պետք է ամուսնանան, և անարատ ամուսնություն պետք է լինի, և զուր չէ, որ ամուսնության ժամանակ նաև տալիս են սուրբ հաղորդություն, որպեսի այդ մարդկանց սերունդը լինի մաքուր։ Բայց ահա մենք հենց մեր այսպես ասած ադատով ազգի մեջ նայում ենք և իմանում ենք, որ հազվագյուտ տղաներ և աղջիկներ իսկապես թագի արժանի ամուսնություն ունեն, հազվագյուտ, և այդ որ դնում են իրենց գլխին, դրանք ոչ թե ոսկի է իրականում հոգևոր իմաստով, այլ ժանգոտած թիթեղի թագ է իրենց գլխին, որովհետև իրենք արդեն պղծված են մոտենում ամուսնական առագաստին, սուրբ խորհուրդին անսուրբ են մոտենում։ Դրա համար այդ ընտանիքները երբեք իրենց ընտանիքների մեջ խաղաղություն չեն ունենում։ Մի զարմացեք, երբ որ տեսնեք, որ հենց ձեր ընտանիքների մեջ անխաղաղ լինի, հարսը մտնի, արդեն երկրորդ տարվանից պայթուցիկ այդ նյութը արդեն միացրած է, շուտով քո ամբողջ ընտանիքը պետք է անհանգստությունների մեջ լինի, ինչու, որովհետև անսրբություն է մտել քո ընտանիքի մեջ, և դու տեղյակ ես եղել,
քո աղջիկը հանդիպում է ինչ-որ մեկի հետ, դու հետ քո վեճի չէ այդ աղջիկը, ում հետ է հանդիպում, ինչպես է հանդիպում, կամ տղատ ինչ-որ մեկի հետ, գալիս ասում է, ես ուզում եմ ամուսնանան, բայց չես էլ քննում, թե ով է, ինչ է, և այսպես միայն թե ամուսնանան։ Դրա համար այդ ընտանիքների մեջ անպայման անխաղաղություն պիտի լինի, գշտություն, պատերազմներ, երեխաները պետք է երբեմն որդ մեծանան, անհայր, անմայր մեծանան, ինչպես եւ տեսնում եք մեր ընտանիքներում, ինչու, որովհետեւ սուրբ ամուսնությունը, երկնային օրհնությունը արգելված է եղել դիվական վարդապետությունների, ժամանակի պղծությունների պատճառով։ Ահա այս վարդապետություններն են, աշխարհի վարդապետություններն են, դիվական այդ խոսքերն են, որ մարդկանց մոլորեցնում են և տանում են պղծության, դեր ընտանիքը չկազմված արդեն անսուրբ է լինում։ Եվ այդ կոմունիստների ժամանակ, քանի որ արգելում էին, ասենք, պսակադրության խորհուրդը, շատ մեր ծնողները, օրինակ իմ ծնողները, ամուսնացել են, ԶԱԿՍ և այլն եւ այլն, ինչ-որ պետականորեն եղել է, բայց եկեղեցին հնարավոր չի եղել այդ պսակադրությունը։ Ինչ է, նրանք անսուրբ են երեխաները։ Եթե արգելվում է ինչ-որ պատճառներով եւ այլն, բայց մարդիկ մաքուր են մոտենում, անարատ են մոտենում, և իսկապես Աստծո կամքը կատարելու համար են մոտենում, բազմացեք և աճեցեք, հրամանն են ուզում կատարել, և կինը որդեծնությամբ պետք է փրկվի, այսինքն բոլորը հրամաններ են, թե չէ եմեկվա կանայք, մի հատ երեխա ունենում են կամ չեն ունենում, հետո հետ իրենց մարմինը պահելու համար սկսում են երեխաներ սպանել, այո, սպանել, իրենք կարծում են, թե այդ երեխաներին, որ թույլ չեն տալիս աշխարհ դուրս գալու, իրենք մաքուր են, ոչ, ամենամեծ մարդասպանությունը դա է, որովհետև Տաթևացին ասում է, 43-րդ օրը կինը արդեն, երբ որ երեխա է ունենում, հոգին է ստանում երեխան։ Այնպես որ քույրեր, եթե դուք այդ դիվական վարդապետություններին տրված այդ սպանությանը մասնակից եք եղել ակամա, գնացեք և խոստովանեցեք ձեր մեղքերը, քանի դեռ երկինք չեք գնացել, որովհետև այնտեղ առաջի վկաները ձեր երեխաները պիտի լինեն, որոնց թույլ չեք տվել աշխարհ գան, բայց նրանց պիտի տեսնեք, պիտի ճանաչեք, որ ձեր երեխանը, չգիտեմ ոնց, սուրբ հայրեր ասում են, որ պիտի ճանաչեք ձեր սպանած երեխաները, և առաջի վկաները նրանք պիտի լինեն, որ դուք իրենց թույլ չեք տվել ապրել, կգնաք, քանի ժամանակը դեռ ձեր ձեռքում է, խոստովանեք քահանային, որտեղ Աստված իրավունք իշխանություն է տվել քահանային մեղքերի թողություն տալու, և կասեք, ես մարդասպան եմ, ես իմ երեխային եմ սպանել, ես չեմ իմացել, խնդրի Աստծուց, ապաշխարություն նշանակիր, ես ուզում եմ մաքրվել այդ մեղքից ապաշխարությամբ, և դուք էլ հայրեր, որ դուք մասնակից եք եղել ուրիշ ձևով, թույլ տալով այդ բաներին, կամակից եք եղել համաձայնվելով, դուք էլ կգնաք խոստովանվեք, որտեղ դիվական զորությանն եք դուք տրվել, և տիրոջ հոգիով արդեն հոգի ստացած մանուկին թույլ չեք տվել աշխարհ գալու։ Վերջի ժամանակները հենց այսպիսին պիտի լինի, այսպիսի բան երբևէ դարերի մեջ չի եղել, ինչքան կինը հեղացել է, երեխա է բերել, այսպես եղել ժամանակների մեջ։ Ես հատուկ հարցրեցի մորս, որ այդ իմ տատը քանի երեխա ունեցել, ասում է, 10 երեխա է ունեցել, բայց երկուսը չեն ապրել, այս մարդիկ ապրել են Աստծո կամքով, չնայած նրանց վրա եկեղեցական խորհուրդ չի կատարել, բայց սրտերի մեջ Աստծո երկյուղն են ունեցել, ոնց թե երեխա սպանենք, այդ ի՞նչ բան է երեխա սպանելը, բայց հիմա ամբողջ աշխարհը մարդասպանության է, մարդասպանների վերածվել, ծնողները, որոնք մարդասպան են, ամուսնանում են իբրև թե, բայց ամուսնանում են երեխաներ սպանելու համար, սա խիստ խոսքեր են, բայց վերջի ժամանակների խոսքերն են, չլինի թե մենք վերջի ժամանակների բորոտության նշանները մեր վրա կրենք մինչև տիրոջ առջև գնալը։ Դեր այս իմաստությամբ, սրբությամբ, երկիղով այս խորհուրդներին մասնակից լինելու շնոր պարգևի բոլորիս։ Եվ ասում է, հեռու են պահում այն կիրակուրներից, որ Աստված ստեղծեց։
որպեսի հավատացյալները եւ ճշմարտության վերահասու եղողները գոհությամբ վայելեն։ Նորից քննեցի եւ ուզում եմ իմանալ, թե ինչ կերակուրներից են մեզ հետ պահում այդ մոլար վարդապետները։ Նորից տեսա, որ այդ հնդկական կրոնը հետ է պահում, ասենք, մսեղեն կերակուրներից, որ մսեղենը չուտեն եւ այլն։ Դա իրանց վարդապետությունն է, ինչ քրիստոնեություն։ Այդ ազգը այդպես է որոշել, որ իրանք պետք է այդպես իրենց աստուն պաշտեն։ Բայց քրիստոնեական ո՞ր վարդապետությունն է, որ կերակուրներից հեռու է պահում։ Այդպիսի վարդապետություն չեմ տեսել ոչ մի քրիստոնեական կամ ժամանակակից կրոնների մեջ։ Բայց չէ՞ որ հոգին ասում է, որ պետք է հետ պահեն այդ կերակուրներից։ Քննեցի եւ նորից տեսա, նրանք ոչ թե մեր տեսած կերակուրները, որ մենք խանութներում կա դրանց մասին է խոսքը, այլ պետք է հետ պահեն Աստծո ստեղծած կերակուրներից, որոնք են դրանք պարս կերակուրներն են, որոնք Աստված ստեղծել է։ Մեր հայրերը, որոնք առողջ են եղել հոգով մարմնով, նրանց կարասների մեջ, նրանց տեմարաների մեջ պարս կերակուրն է եղել։ Տատիկները լավ գիտեն, ծավարը, չգիտեմ ինչ, լոբին եւ մնացած պարս կերակուրներ, եւ այս մարդիկ ամբողջ տարին պարս կերակուրներ են կերել։ Եվ նրանց քաղցրավենիքի միակ պաշարը եղել է չորացրած մրգերը, որոնք ամառը չորացրել են եւ քաղցրավենիքն են օգտագործել։ Բայց հիմա տես ինչ է կատարում աշխարի մեջ։ Ամբողջ խանութները եւ բոլոր այդ մթերքների խանութները լեցուն է մարկային արհեստական կերակուրներով, գեղեցիկ փաթեթավորված ինչ-որ կերակուրներով, որոնք ուտում ես, միայն այդպես չաղանում ես, բայց ներսդ ոչ մի առողջություն չկա։ Այդ հավերը, որ այդ խանութներում ծախում են, այդ բդերը, որ կան այդպես մեծ, դրանք հատուկ հորմոններ են սրսկում, այդ հավերը, որ տեսնեք, գզզվեք, էլ չեք ուտի այդ հավերը։ Այդպես մեծ ոտքերով, փոքր գլուխներով, ինչ որ մի հատ այլանդակ կենդանիներ են, հենց որ այդ իրանք մի քանի այդ շապատում դրանք դառնում են այդքան մեծ։ Այսինքն ոչ բնական, Աստծո ստեղծածը չի, իրանք հորմոններ են սրսկում, որպեսզի այդպես ոտքերը մեծանա, չգիտեմ, թևերը մեծանա, չգիտեմ ինչ լինի, որտեղ ասենք ֆրանսիացիները սիրում են թևեր, նրանց համար թևերն են աճեցնում, մեզ համար չգիտեմ ոտքերը, ու դրա համար մարդիկ ուտում են, չաղանում են, բայց մեջները ոչ մի առողջություն չկա, եւ ամբողջովները բժիշկների հետևից են ընկած։ Ահա տեսակ ինչպիսի ժամանակներ են, պետք է արգելեն Աստծո ստեղծած պարս կերակուրներ ուտելուց։ Աստված մեր մարմինները, այս օրգանիզմը ստեղծել է իր ստեղծածների համար։ Շատ մի ընկեք այդ արհեստական կերակուրների հետևից, պարս կերակուրներ չաշակեք, որպեսզի ձեր մեջ առողջություն լինի եւ ասում եմ գոհությամբ պահելեք։ Գոհությամբ, այսինքն նշանակում է, թեկուզ դու այդքան էլ չես ուզում ուտել, բայց երբ որ գոհությամբ ես վայելում, օրհնում ես Աստծուն, ապա այդ կերակուրը քեզ համար օրհնանքի է վերածվում։ Եվ երբ որ ես նոր էի դարձի եկել ու այդպես շատ էի ուզում եղբայրները շփվել, ու Համլետ եղբոր հետ էի շատ շփվում, միշտ իրանց տան կերակուրները միշտ ինձ ավելի համով էր տվում, երբ որ այդպես հյուրասիրում էր, գնում էի տուն, նույն կերակուրը ուտում էի, այդքան էլ համով չի։ Ասում եմ, եղբայր ջան, պատճառը ո՞րն է։ Ասում եմ, ոնց է, չգիտես պատճառը ո՞րն է, որտեղ մենք աղոթում ենք, մեր ընտանիքով Աստծուն ենք պաշտում, դրա համար էս կերակուրն էլ Աստված օրհնում է, դրա համար շատ համով է։ Հետո տարիներ անց, երբ որ մեր տունն էին գալիս եղբայրները, իրանք էին ուտում, ասում են, ի՞նչ համով է, ասում են, նույն հացը, ասում են, խանութից առնում տանում մեր տուն, ասում են, այդքան համով չի, ինչպես ձեր տանը։ Ասում այո, եղբայր ջան, որ մեր տունը, որտեղ Աստուն է պաշտում եւ օրհնում է տվացի համար եւ աղոթք է անում կերակուրների համար։ Ուրեմն, երբ որ դուք պարս կերակուրները գոհությամբ, աղոթքով եք ընդունում, Աստված այդ կերակուրների մեջ այնպիսի համով օրհնանք է ուղարկում, որ ձեր եւ սիրտն է լիանում եւ ձեր հոգին է ուրախանում, որտեղ օրհնված է։ Բայց այդ սնիկերսներ ուտեղ ժողովուրդ է, ինչքան ուզում ես դուր ուտելու, միևնույն է, դժգոհ պիտի լինի, պետք է Աստծուն հակառակ լինի, նույնիսկ սիրտը խստացած պիտի լինի, ավելի պիտի ուզենա, քան թե իրեն պետք է, եւ գիտեք, հիվանդությունների մեծ մասը նրանից է, որ մարդիկ ավելի շատ են ուտում, քան թե իրենց պետք է։ Ուրեմն այս վերջի ժամանակների նշանները նաև կերակուրների վրա
Սատանան դրեց։ Ինչու՞, որպեսզի նրանք այս պատվիրանի մեջ էլ մեղքի մեջ ընկնեն։ Այդպես համային բաներ են դնում այդ կերակուրների մեջ, ըմպելիքների մեջ, որպեսզի մարդը խմի, ուտի և իր քիմքը գրգռվի միայն։ Սուրբ Հայրեր ասում են, կա քիմքադիվություն։ Ինչ է դա նշանակում։ Մենք կարծում ենք, թե մանավանդ հիմա պահքի օրեր է, կարծում ենք, թե եթե մենք քիչ ենք ուտում, ուրեմն արդեն ամեն բան լավ է, մենք պահք ենք պահում։ Սուրբ Հայրերը ասում են, այդպես չէ, կա երկու ձևի որկրամոլություն, մեկը կոչվում է լեմարգիա, մեկը կոչվում է գաստրոմարգիա։ Գաստրո գիտենք, ստամոքսն է, որ ասում են գաստրիտ, նշանակում է այս տիպի մարդիկ ուտում են ինչ պատահի, միայն թե շատ լինի, փորը լիքը լինի, վերջում էլ այդպես հաճույքով զկրտան այդ իրանց կիրակուրներից։ Սրանք ոչ մի գաստրոմարգիստներ, բայց կան լեմարգիստներ, որոնք շատ զարմանում ես, չափազանց քիչ են ուտում ու զարմանում ես, ասում ես, սրանք երևի լավ քրիստոնյա կլինեն, բայց դու մի ասա, նրանք էլ դիվական մի ուրիշ մոլորության մեջ են, նրանք պետք է ուտեն անպայման իրենց ուզածը, անպայման, եթե չլինի իրենց ուզած, իրենց քիմքը փակվում է, մինչև քիմքը չգրգռվի իր ուզած կերակուրով, իր ստամոքսը չի գործում, որովհետև ինքը անպայման ուզում է, որպեսի այդպիսին լինի։ Ու երբ որ ես պատմում եմ մի եղբոր, ինքը ասեց, մեր հարևանը այդպիսին է, թոշակը ստանում է, գնում է շուկա, ամեն մի լավ բանից ինչ-որ դե թանգարժեք կա, քիչ-քիչ առնում է, բերում է, մի քանի ժամ այդպես ուտում է, ոչ թե մի քանի ժամ ուտում է, մի քանի ժամ պատրաստում է, որպեսզի իր ուզածը լինի, ուտում է ու գոհ իրանից մնացած ժամանակ չոր հաց է ուտում։ Ուրեմն այս վերջի ժամանակների վարդապետությունը մեջ նաև սա է, անպայման կերք ուզածը, քեզ ինչ է եղել, որ անպայման քիմքդ գրգռվի, անպայման լավ բաների հասի, բայց չգիտեմ, որ լավ բաների մեջ միշտ մեղք կա, որովհետև դու գոհությամբ չես վայելում, Աստծուն փառք չես տալիս, Աստծո ստեղծածները չես ուտում։ Ահա մի քանի բաների մասին մենք իմացանք, որը կապված է վերջի ժամանակների դիվական վարդապետությունների հետ։ Ուրեմն Աստված մեզ իմաստություն տա, որպեսզի կարողանանք այս վարդապետության հետևանքներից, որ կան մեր վրա, մաքրվենք։ Եվ երկրորդը, եթե մենք այդ մեղքերին մասնակից ենք եղել, ապա խոստովանվենք այս պահքի մեջ, առայժմ Աստծուն խոստովանվենք, հետո կգա խոստովանության ժամանակ, գնաք եկեղեցի, կամ լավ կլինի, եթե արդեն ձեր սիրտը խիղճը հանդիմանում է հիմա ձեր առարկների համար, գնացեք քանայ և ասեք, ես այսպիսի մարդ եմ, ես այս մեղքերը գործող մեկն եմ, ինչպես թեկուզ որ հիվանդ ես լինում և նույնիսկ ամոթալի հիվանդություն ես ունենում, ամաչելով գնում ես բժիշկի մոտ, որտեղ գիտես, եթե չգնաս, պետք է դա ավելի բարդանա և կարող ես մահվան պատճառ դառնա, միևնույն է, գնում ես և ասում ես, ես այս հիվանդն եմ։ Ուրեմն, եթե մարմնիդ համար չես ամաչում, գնում ես, բժիշկին հայտնում ես քո հիվանդությունը, առավել ևս հոգու հիվանդության համար մի ամաչի գնա և Աստծուց կարգված բժիշկի մոտ, որը քեզ կարող է լսել, թեկուզ ինքը չիմանա էլ, թե ինչ է դա, ոնց է դա և այլն, բայց քահանայական իշխանություն է տրված իրեն մեղքերի քավություն տալու, որտեղ Տերն է ասել, ինչ որ երկրի վրա կապեք, երկնքում կապած կմնա, ինչ որ երկրի վրա արձակեք, երկնքում արձակած կմնա։ Հիմա ձեր մեղքերը, շատ մեղքեր, կապված է երկրի վրա, գնացեք արձակեք, որպեսզի երկնքում էլ արձակվի, երբ որ գնաք, դուք տեսնեք, որ այն մեղքերը, որ գործել եք, ձեզ չեն հետևում, ձեր վկաները չեն գալիս քո հետ, քո ագահությունը, որկրամոլությունը, երեխայասպանությունը, չգիտեմ մնացած բաները, չարախոսությունը, մնացին երկրի վրա, և դու գնում ես երկինք մաքուր։ Ուրեմն Տեր իմաստություն տա, որպեսի մաքրվենք երկրի վրա եղած ժամանակներում, որպեսի տիրոջ առջև կանգնենք անդատապարտ, և նրա սուրբ անունը փառավորենք թե այժմ, թե հավիտյաններում, ամեն։